Շպարն անճանաչելիորեն փոխում է հարսնացուին, այսքանից հետո արժե հավատալ սոցցանցերի նկարներին։ Հարսանիքն անկասկած ամենակարևոր օրերից է սիրահարների կյանքում, հատկապես աղջիկների։ Նրանք ցանկանում են իրենց արքայադուստր զգալ, դրա համար էլ շատ մանրակրկիտ ընտրում են հարսանեկան զգեստ, լուսանկարիչ, ռեստորան և այլ դրվագներ։ Եվս մեկ բան, որ շատ է մտատանջում աղջիկներին, շպարն է։ Հենց այս կետին են հարսնացուները շատ ուշադրություն դարձնում, քանի որ նրանց դեմքն այդ օրը պետք է լինի ամենան։